6 овогт. Гар овоо. Նման իրերացում մեր բակում չեր եղել արդեն 25 տարի։ Ես էլ մեր տունը, Շաուլին ջան։ Չուանլի։ Բակի ամենասիրված հերոսները։ Ձեր գազմվածքը, ձեր էկլերները։ Եկեք մամա էկլերները հանգիստ թողնենք։ Նոր սերնդի բնակիչները։ Լուրիվես գժվելայի ասպին։ Դիմիտրո։ Եվ անսպասելի ու անհավանական հյուրերը։ Իհա։ 25 տարի անց լեգենդար բակում։ Մեր բակ։ Բակային հետաքննություն, սերունդների բախում, հույզեր, միլիոններ, կրքեր, հոնկոնգյան մաֆիա և բակի ներքին խոհանոցի միջազգային մակարդակի իրարանցում։ Մեր բակը 25 տարի անց, նոյեմբերի 4-ից բոլոր կինոթատրոններում։